Պարոն Այվազյան, փաստորեն Հայաստանում ստեղծվել է մի իրավիճակ, որ հայ գործարարներն արտասահմանցի իրենց գործընկերների հետ այս պահին խնդիրներ ունեն, որովհետև այնտեղ Հայաստանից դուրս Հայաստանը համարում են վերջին իրադարձությունների պատճառով հատկապես ռիսկային երկիր։ Ինչ կասեք այս մասին։ Հայաստանը նոր չի, որ ռիսկային երկրում է, ռիսկային գոտում գտնվող երկիր է, ու մեր դիրքը աշխարհագրական ամենաանբարենպաստն է, մինչև որ հասնենք քաղաքական իրավիճակին, հա, հարևանների առումով Թուրքիայի հետ կապված, ճանապարհների հետ կապված, նույն այդ Լարսով, որ անդադ փակվում է, հա, դրան գումարվել է նաև այս վերջի ներքաղաքական իրավիճակները, բայց մինչև այդ շատ ավելի ուրիշ խանգարող հանգամանքներ կան ու եղել են, ինչպես նաև են, որ պատերազմական երկիր ենք մենք համարվում արդեն 20 տարուց ավելա նույնիսկ, ու անընդհատ ռիսկային գոտում ենք, որ կարող է նորից պատերան սկսի։ Այնպես որ այդ խնդիրը նոր չի, այդ խնդիրը ուղղակի մեկ-մեկ սրանում փոքրանում է, ընդամենը դա, հենց որ իսկ բիզնեսմենը այնպիսի մարդ է, որ ինքը հենց խնդիր լուծող է, չլուծես խնդիրներ չես հասնի հաջողության։ Մի երկրում դրանք մի քիչ ավելի շատ են, մի երկրում դրանք ավելի քիչ են, հետո նայենք ասենք Ֆրանսիան, Գերմանիան, այսօր Ռուսաստանը, իրանք էլ այսօր ռիսկային գոտում են ու այնտեղ էլ ներդրումներ պակասած կլինեն տերորի հետ կապված, ճգնաժամային վիճակի հետ կապված, ամեն երկիր, ամեն շուկա ունի իր խնդիրները, բիզնեսմենը պիտի դրանք հաղթարարի։ Իսկ այնիշ վերաբերում է, որ մենք չգիտեմ ամենավերջի տեղերում կարող է լինենք ռիսկային առումով, մեզնից հետ էլ շատերը կան ու կան երկրներ, որոնք հնարավոր է բավական հայտնի են, ասենք բրենդ են որպես երկիր, ոնց որ Իտալիա, մյուսը, բայց իրենք ռիսկային գոտում են էլ ինքնը։ Դուք ինքներդ էլ փաստորեն գործունեություն եք ծավալում, հա, արտասահմանցի գործընկերների հետ կապեր ստեղծելով, ձեր գործունեության ընթացքում նկատել եք արդյոք անդրադարձ, կոնկրետ գուցե անվստահություն արդեն Հայաստան հայ գործընկերներին ապրանք տրամադրելու առումով վերջին իրադարձությունների հետ կապված կոնկրետ։ Եթե անկեղծ ասեմ, չէ, հենց հիմա մենք աշխատում ենք ներմուծող ընկերության հետ, հենց հիմա այդտեղ ենք գտնվում, մեզ ոչ մի խնդիր չեն առաջացրել ու նույնիսկ ասենք կարող ենք ապրանքը ոնց որ առաջ էր, ապրանքը այսօր վերցնել, մի քիչ ավելի ուշ վճարել, ոնց ստանդարտ կա, հա, նախորդ կանխիկ ամբողջը չես վճարում, չէ, այտենց և ու բայց չեն եղել, խնդիրներ չեն առաջացրել, որևէ բան չեն ասել, կոնկրետ մեր հիմա այն ինչ պատվեր, որ անում ենք ներմուծող ընկերության հետ կապված, նման խնդիր չենք տեսել։ Մնացած երկու ընկերություններում այդ որ աշխատում ենք, նրանք նական տեղական հումքից օգտվող, այսպես ասած, ընկերություններ են, IT ոլորտը մեկը, մյուսը գովազդային, ընդեղ էլ որոշ նույնիսկ ասենք վաճարքի անկում չեմ նկատել, անհանգստություններ չեմ նկատել, չէ, նորմալ ունով գնում եմ։ Իսկ հետևյալ անդրադարձը հատկապես ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Մեծ լուրջ հետևանքներ չի լինի, մի քիչ ուղղակի բիզնեսմենը ավելի կծանրաբեռնվի ֆինանսական առումով, ասենք ստիպված է լինելու ավելի շատ վարկ վերցնել, որ ասենք գումար օրինակ նախորոք վճարի։ Նույն այդ ընկերությունները արտասահմանյան եվրոպական, ովքեր որ աշխատում են հայ բիզնեսմենների հետ, իրենք շատ լավ շուկան ուսումնասիրել են, իրենք շատ լավ գիտեն, որ ռիսկային ֆակտորը ստեղ Հայաստանում կա, և այդ ոնց որ ասեցինք ռազմական և աշխարհագրական դիրքի և ներքաղաքական և արտաքին քաղաքական այդ ռիսկերը անդադ կա, իրենք էլ են գնահատել, իրենք էլ գիտեն մեր այդ աշխատելուց, ու այնպես չի, որ իրենց մոտ էլ շատ հրաշալի վիճակը, այսօր կրիզիսը ամբողջ աշխարհում է, ճգնաժամը ամբողջ աշխարհում է, իրենք էլ են հասկանում, ու թե կուզ մենք փոքր լինելով, ընդամենը 3 միլիոն անոչուկա լինելով, մենք էլի կարևոր ենք իրենց համար։ Իսկ քաղաքական ցնցումներն առհասարակ ինչ անդրադարձ են ունենում բիզնեսի վրա, բիզնեսմենների վրա, ինչ դժվարություններ են բերում բիզնեսի ճանապարհ։ Այդպիսի բան նկատել ենք, օրինակ, երբ որ ապրիլյան պատերազմը եղավ, մինչև քաղաքականին հասնելը, մենք շինարական ընկերության հետ էինք աշխատում, խոշոր ներմուծող էր շինանյութ, մարդիկ սկսել էին, ասենք, շինարություն չանել, ամբողջը կանգնել էր, ասենք, հնարավոր է կար, ասենք, վաղ ապագայի նկատմամբ, կառուցեն, որ վաղը մի բան լինի, այդպիսի բան նկատել ենք, բայց ինչներ հետաքրքիր, որ նույնիսկ սննդի մեջ, ասենք, բնական հյութի վաճարքն էր ընկել,
միայն ասենք հացուկ ատամթերքներ հիմնական մնացել, նույնիսկ մարդիկ բնական հյութ մի քիչ ավելի B կարգից է կարգի ապրանք, ոչ ամենօրյա ապրանք մարդիկ չեն անում հագուստը, վաճարկներն ընկել էր, ու ոնց որ սառած լիներ 4 օրը, 4-5 օրը, դրանից էլ մի փոքր ավելի ուշ էր, կամաց-կամաց վերականգնվեցին։ Այս բանը նկատեցի, որ կար, նույնը ներքաղաքական իրավիճակ, իրավիճակները, որ ստեղծվում է, կամ պայթունավտանգ իրավիճակները ստեղծվում, նույնը այդ ժամանակ մի քիչ ավելի բիզնեսմեն է զգոնանում, մի քիչ ավելի մտածում է վաղվա քայլերի, վաղվա ապագայի, նույն այդ այս խմբականակ ապրանքը այսօր ներմուծի, թե վաղը ներմուծի, այդպիսի բան կարող է լինել, հա, սպասեմ մի փոքր ուշ ներմուծեմ, մի հատ տեսնեմ ստեղ ինչ է կատարվում, հա, այս տեսանկյունից կարող է ներմուծումը մի քիչ հետաձգվի կամ կչանա, բայց եթե կա պահանջարկ, բիզնեսմենը բիզնեսը ստեղծել է, որպեսզի ապրանքը վաճառվի, թե ապրանքը ուզում են ստեղ ու չներմուծի, պետք է շարունակենք։ Մի բան էլ ասեմ, իմ ծնողները, երբ որ ես շատ փոքր էի, ամեն մի կապիտալ գնելուց, շարժական գույք կամ անշարժ գույք գնելուց, որը մեծ ծախսեր պահանջում, ու հատկապես այնպիսի, հատկապես անշարժ գույք կամ որևէ ներդրում անելուց Հայաստանում, միշտ մտածում էր, բանա, Հայաստանը այս վիճակում է, տեսնես վաղը ինչ առնելու, արդյոք արժի ես ներդրում անել, թե չէ, արդեն մոտավորապես 25 տարի է, ես լսում եմ այս, բայց արդեն 25 տարի է ես Հայաստանում եմ իմ ծնողների հետ ու կյանքը շարունակվում է։ Դա համար որտեղ որ որոշել ես ապրել, կապ չունի վաղն ինչա լինելու, վաղվա պատասխանն էլ ես դու տալիս, քեզնից էլ է կախված վաղը ինչա լինելու։ Օրինակ, այսօր մենք 3 միլիոն ենք, ես ունեմ համոզվածություն, որ եթե վաղը Աստված չանի, մենք լինենք 1 միլիոն, Ադրբեջանը ավելի վստահ կհարձակվի մեր վրա։ Դրա համար մեզնից էլ է կախված, ինչ ենք անում։ Մենք շատ մեծ կապիտալ ունենք, մենք շատ մեծ ռեսուրս ունենք աշխարհի շուկայում ներկայանալու համար։ Բոլորն ասում են մեր IT-ն, հա, մեր IT-ն։ Բայց ես կարևոր եմ համարում ոչ թե IT-ի համար հարկային բարենպաստ պայմաններ ստեղծելը, այլ շատ կարևոր եմ համարում այնպես անել, որ IT-ի ոլորտի մասնակետը չգնա Հայաստանից։ Շատ կարևոր եմ համարում IT-ի լուրջ կրթություն տալու ինստիտուտներ ստեղծելը, IT-ի հարկային վիճակը բարելավենք դրան վարչելուց։ 3 օրինակ վարչապետ Հովիկ Աբրահամյանը տնտեսությանը վերաբերող մի շարք գերատեսչությունների ղեկավարների հետ խորհրդակցություն անցկացրեց ու ներկայացրեց հերթական անգամ, թե Հայաստանի տնտեսությունը կայուն աճ է գրանցում, որ մենք քայլ առաջ ենք, հերթական այսպես ասած տեքստերն ասեց, բայց արդյոք ձեզ տնտեսվարողները, հա, զգում են այդ աճը, այդ զարգացումը, 5.5% տնտեսական աճ է գրանցել առաջին կիսամյակում 2016 թվականի ընթացքում, արդյոք ձեզ այս ամենը համապատասխանում է իրականությանը և բիզնեսը իսկապես առաջ է գնում։ Գիտեք, չեմ հիշում ով էր ասում, ասում էր, ես պատմության և վիճակագրությանը չեմ հավատում, ես մաթեմատիկային եմ շատ հավատում, չնայած և պատմության և հատկապես վիճակագրության մեջ մաթեմատիկա կա։ Վիճակագրությանը ինքս ինչի չեմ հավատում, որովհետև այդ վիճակագրությունը արվում է ըստ ինչի, ինչ պարամետրերով, ովքեր են այդ հարցվածները կամ այդ թվերը որտեղից է ստացվել, այս տեսանկյունից դուք ճիշտ հարց եք տալիս էլի, ներսի մարդը պիտի ասի ինչքանով է զարգացել, ճիշտ է կետային, հա, այս դեպքում իմ ասածը կետային կլինի, մի քանի դեպքերի հետ կապված կլինի, բայց այնպես չի, որ բիզնեսներ կան չեն զարգացել, ու այդ բիզնեսը ավելի շատ զարգացել է բիզնեսմենի ֆակտորից ելնելով, նորարարությունից ելնելով, խելքից, ուղեղից, գրեացի մտածողությունից, ճիշտ կողմնորոշվելուց, ընդհանուր առմամբ շուկան լավ վիճակում չի, հայկական շուկան ճգնաժամային վիճակում է, հա, ու այս ճգնաժամը աշխարհի ճգնաժամի հետ էլ է կապված, ճգնաժամը ունի ցիկլային բնույթ, վերջերս նկատելի է դարձել, որ ճգնաժամի ցիկլը ավելի կարճացել է, այսինքն եթե առաջ օրինակ 30 տարին մեկ կլիներ ճգնաժամ, գնալով այսօր մինչև հասնում արդեն 5-6 տարի ցիկլայնության,
ինքը նորմալ է ճգնաժամը պիտի լինի ինչպես եւ լճացումը, բայց արագացել է բիզնես պրոցեսների աշխարհի արագ զարգացման հետևանքով ճգնաժամը արագ արագացել։ Այսինքն ավելի կարճ է տևում։ Ավելի կարճ է տևում, ավելի շուտ է գալի ճգնաժամերի պերիոդները, ավելի շուտ են գալիս։ Պտույտը ասենք ճգնաժամ, նորից ճգնաժամ, առաջ 30 տարի հետո էր լինում հաջորդ ճգնաժամը, հետո 20-15, հիմա 5-6-ի էլ է հասնում։ Տնտեսական ինչ քաղաքականություն այնուամենայնիվ պետք է վարել, որ այսպես ասած թվերը, որոնք դեռևս թղթին են, նաև համապատասխանեն իրականության այդ աճի տեսքով։ Գիտեք, այդ հարցը երևի 1.5 տարի կարելի է մասին խոսել ձեր տված հարցի, որտեվ մի ուղղությամբ չի ասենք, միայն որ ասեմ, ասենք հարկա բյուջետային այսինչ քաղաքականությունը կամ դրամավարկային այնինչ քաղաքականությունը, դրանք որ բացենք, ահա որ երկար խոսելու հարց է, առաջնահերթ քայլերը, հա, այսինքն այս պահին նաև ստեղծված քաոսային վիճակը, որը սասնածռերը ամեն դեպքում բարեկապահական գունդը գրավեցին, նաև ինչի հետևանք էր, որովհետև Հայաստանում չկա ստեղծված սոցիալական նորմալ պայմաններ, որպեսզի մարդիկ հա զբաղվեն իրենց գործով, կարելի ասել, ու չգնան ծայրահեղ քայլերի, այսինքն եթե Հայաստան ունենար ամուր տնտեսություն, եթե Հայաստանում լիներ արդարություն, եթե Հայաստանում չլիներ կոռուպցիա, ով զենքը կվերցներ ձեռքը եւ կպայքարեր անարդարության կամ կոռուպցիայի դեմ, այսինքն մենք ունենք տնտեսության մեջ խնդիր եւ այս պահին, երբ արդեն այնուամենայնիվ այդ ներքին քաղաքական դրության մեջ ծայրագույն վիճակ է, ինչ քայլեր պետք է անել, ինչպես պետք է իրավիճակ շտկել, որ շարքային քաղաքացին, հա, իր մաշկի վրա ազգա, որ գոնե մի փոքր ավելի լավ է ապրում, քան երեկ էր։ Ես շնորհակալ եմ հարցի համար, շատ լավ հարց էր։ Եթե շատ կոնկրետ ասեմ, այնպիսի բաներ անենք, որ միջին խավ լինի Հայաստանը։ Ես չեմ հիշում կամ չգիտեմ կամ կամ կարող չգիտեմ, բայց ես աշխարհի պատմության մեջ չեմ տեսել որևէ միջին խավ ունեցող երկիր, որը հեղափոխություն կան, հեղափոխություն անում են մեկ այն երկրներում, որտեղ աղքատությունն ահավոր շատ, մեկ այն երկրներում, որտեղ մարդիկ հարուստ են մեծ մասը։ Հիմա մեր դեպքում, եթե ծայրահեղ աղքատությունը վերանա ու միջին խավ ձևավորվի ու պետությունը, կառավարությունը այնպես անի, որ Հայաստան ունենա միջին խավ, և զերծ կմնանք այս ծայրահեղ քայլերից, հեղափոխության տանող շարժումներից, և մարդկանց բարոյահոգեբանական վիճակը ավելի դրական մակարդակի վրա կլինի, ատելություն չի լինի միմյանց միջև, որտեղ եթե կան քիչ հարուստներ, քիչ քանակով հարուստներ ու մեծ քանակով աղքատներ, առաջանում է նախանց հետևաբար նաև ատելություն, թե ինչի ես մի քանի օգին ես կան հարուստենում են կանոններով գիտենք իրենց ու ինչի եմ ես աղքատ, ասենք նման մտածողությունը բերում է ցնցումների ու բերում է հոգեկան վիճակի, վատ հոգեկան վիճակի։